Antarain amna pokrtsa skuitsa taratsashrjanum mer yerkirn uni. Pashtunakan tvialnerov Hayastani taratski intamene 11.2% ne antar. Sakayn antarain taratskneri mi masa degradatsvel e, mi masa verasvel khotarkeri. Vladimir Kiryakosyan-e khntiner e tesnum naev antarapahpanutyan verakanghman volortum. Antarapahpanutyan ashatankneri shat tsatsel makardaki vrayin yev ait arumov menk uzumenk institutsional popokhutyun katarenk. Միջազգային համաձայնագրերին միանալով Հայաստանը պարտավորվել է մինչև 2030 թվականը անտարածածքն ավելացնել շուրջ 50.000 հեկտարով, հասցնել 12.9%-ի, իսկ մինչ 2050 թվականը անտառները պետք է կազմեն Հայաստանի տարածքի 29%-ը։ Այս ուղղությամբ կառավարությունը գործակցում է նաև միջազգային կազմակերպությունների հետ։ Կանաչ կլիմայի հիմնադրամի հետ վերսկսվել են աշխատանքները, իրենք 5700 հեկտար անտառպատնա և անտառվերակազմման աշխատանքներ պետք է իրականացնեն, նաև կան տարբեր տեղական կազմակերպություններ, միջազգային կազմակերպություններ, որոնց հետ նորից համատեղ աշխատանք է կատարվում։ Մենք որ սենց բոլոր թվերը գումարում ենք, այսինքն ես ուզում եմ իրատեսական լինենք, հա, թվերի մեջ, այն որը որ մեզ համար ռեալ է, կարճաժամկետն էլ երկարաժամկետն է, կարողանանք իրականացնել այդ աշխատանքները։ Հայաստանի կառավարությունն անտառապահպանման ու վերականգնման համար գումարներ սկսել է հատկացնել միայն 2019 թվականից և տարեստարի ավելացնում է։ 2022 թվականին Հայաստանի կառավարությունն անտառապահպանության ու վերականգնման համար տրամադրել է 413 միլիոն դրամ, 2021-ին 375 միլիոն։ Անտարվերակագման աշխատանքներից է ծառատունկը, պետությունն անցել է փակալմատային տնկիններին և ըստ Կիրակոսյանի 70-ից 80% կպչողականություն կա, սակայն ապօրինի ծառահատումները շարունակում են խնդիր մնալ, թեպետ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ դեպքերի նվազում կա։ Խորնարդ մետրով մոտ 20-ից 22% կչացել է, իսկ հատ ծառի տեսքով մոտ 30% կչացել է։ Ծառահատման դեպքերը քչացել են, բայց բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինն այս տարվա մարտի 28-ից ապրիլի 8-ը շրջակա միջավայրին վնասելու 47 դեպք է հայտնաբերել, պետության ընդամենը 11 օրում 8 միլիոն դրամից ավել վնաս է հասցվել։ Կիրակոսյանն ապօրինի ծառահատումների դեմ պայքարի նոր մեխանիզմի կարիք է տեսնում, նրա համար անտառապահների ավելացումը խնդրի լուծում չէ, քանի որ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ տեխնիկական վերազինմամբ ավելի քիչ մարդկանցով շատ ավելի արդյունավետ աշխատանք կարելի է կատարել։ Մենք պետք է ունենանք լուսաթակարդներ, ձայնաթակարդներ, դետոնացիայի թակարդներ, այսինքն դատչիկներ պետք է ունենանք, երբ որ միտեղ ինչ-որ մի բան կաշխատի, մեր պահպանությունը դա նախնական, հա, մեր պահպանության մոտ, այսինքն արձական կլի, նաև որ իրենք 24 ժամ պատտվելու են բոլոր անտառների տարածներում։ Գաղափարը դեռևս խմորման փուլում է, բայց առաջիկա 2 ամսում կներկայացվի շրջակա միջավայրի նախարարություն, իսկ մինչ այդ պետք է լուծվի նաև վնասատուներով ու հիվանդություններով վարակված անտառների խնդիրը։ 11.000 հեկտար անտարածածկ տարածք վարակված է, հիմնականում Արագածոտնի, Կոտայքի և Այոսձորի մարզերում։ Մայիսի վերջին նախատեսվում է ավիացիոն քիմիական պայքար 4400 հեկտար տարածքում։ Անի Օհանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։